Շտապում ենք Շենգավիթ վարչական շրջանի նոր խարբեր թաղամաս։ Մեր նախորդ այցի ընթացքում Մարիամն անկեղծորեն խոստովանեց, որ մշտապես հետևելով խեղված ճակատագրեր էջի տարբեր հերոսների ճակատագրին, տեսնելով նրանց հանկարծահաս ուրախությունը, քանի անգամ հենց իրեն է պատկերացրել նույն այդ երջանկությունն ապրելիս։ Այսօր այդ պահն է։ Ժոպե առաջ ենք ուզում ուրախացնել շատ ու շատ դժվարություններ ճաշակած ընտանիքի անդամներին ու հատկապես 12 ամյա Ժաֆիին։ Երեխու ձեռքը կարելի է լիարժեք շարժի ու ինքը լիարժեք ինքնուրույն կարողանա գոնե իր կոշիկը հագնել։ Ինչպես արդեն նշել ենք, Ժաֆին մանկական ուղեղային կաթված աչակովմյան հեմիպարեզ ունի։ Բուժման համար պահանջվող գումար չունենալու պատճառով երեխայի մոտ խնդիրները օր-օրի ավելի են սրվում։ Ընտանիքի համար ամենակարևորը տղայի առողջությունն էր։ Տեսանյութի հեռարձակումից ժամեր անց արձագանքը չուշացավ։ Ժաֆին մանրամասնորեն կհետազոտվի ու անվճար բուժում կստանա Ուիգմոր կլինիկայում։ Շատ ուրախացա, որ ասեցիք անվճար առաջնորդելու են բուժումը, շատ առաջնային, շատ կարևոր է իր առողջությունը, շատ որ երեխան շատ էր նեղվում, ինքն էլ իմացավ, շատ ուրախացավ, շատ շնորհակալ ենք։ Մարիամի արցունքները շատերին ներհուզել։ Մարդիկ օգնություն ու ընկերություն էին առաջարկում ընտանիքին։ Նիկոյաններին առանձնապես հուզել էր Օրյան բարեգործական հիմնադրամի օպերատիվ արձագանքը։ Տեղեկանալով ընտանիքի դառը կյանքի պատմությանը, հիմնադրամը շտապել էր օգնության։ Պատմությունից անասելի հուզված Արմինե Հովանիսյանը փորձել էր հոգալ ընտանիքի գրեթե բոլոր հոգսերը, երեխաներին նվիրելով տաք կոշիկներ, որոնցից զրկված էին գրինական պիտույքներ, հագուստներ ու տաք ծածկոցներ։ Իսկ ընտանիքին հատկացված սառնարանը, որը հենց այսօրվանից էլ կծառայի իր բուն նպատակին, առանձնապես ուրախացրել էր Մարիամին։ Ուրախ եմ, որ Օրանը դուք թույլ եք տվել մեզ, որ մենք մի փոքր ներդրում ունենանք այս ընտանիքի կյանքում։ Ես ուրախ եմ, որ երեխաներից ոմանք արդեն Օրանի սանգը դառնան և այստեղ լավ սնունդ կստանան, կրթություն կստանան, ավելի սիրված և հոգտարված կզգան։ Շատ էի ուզում, որ երեխաները գնան նույն միջավայրում չմնան։ Շատ ուրախ եմ էլ ես, որ կգնա խմբակների կմասնակցեն, արհեստ կունենան, շատ շնորհակալ եմ։ Սարսափելի է, երբ երեխաները տանը մրսում են ցրտից սրսրթում, իսկ դու ոչինչ անել չես կարող։ Նիկոյանների տնակում ամեն անցքից քամի է փչում, տանը ավելի ցուրտ է լինում, քան դրսում։ Տեղեկանալով անմարդկային պայմանների մասին, որում ապրում է ընտանիքը, բարերարները շտապեցին օգնության։ Նրանք փորձեցին ժամ առաջ լուծել այդ խնդիրը։ Պայմանները, որում ապրում է այս ընտանիքը, հավանաբար շատերի տե զարմացրել։ Մեր մշտական գործընկեր Վեդիում գործող շինանյութի լայն ու հարուստ տեսականի ունեցող Հակշին շինանյութ խանութ սրահի տնօրինությունը դրամադրեց տնակի ներքին հարդարման համար անհրաժեշտ բոլոր պարագաները՝ թերմոգիպսերը, գիպսային և լատեքսային ներկերը։ Խանութ սրահի աշխատակիցը անձամբ էր բերել բոլոր նվերները։ Հակշինի տնօրինություն իմանալով ձեր ընտանեկան վիճակի մասին փորձեց նույնպես ձեռք մեկնել ձեզ։ Շատ շնորհակալ եմ։ Ամուսինս վերադառնա, կուզենամ շատ կարգի բերեմ տնակը, շատ վերանորոգվի, շատ գունավոր լինի, այսպես ասած, որ երեխաները լավ զգան իրենց։ Նիկոյաների ընտանիքին օգնել ցանկացողները շատ էին, իսկ օգնությունը սկսվեց Մխիթար Սեբաստացի կրթահամալիրից, որտեղ դասավանդող լոգոպետը, իմանալով Ժաֆիի պատմությունը, շտապեց իր մասնագիտական օգնությունն առաջարկել ու փորձել ուծել Ժաֆիի մոտ առկա խոսքի խնդիրը։ Շաբաթը 1 անվճար այցելություն կլինի, եթե անհրաժեշտ լինի այլ մասնագետների կցել, անպայման դա էլ կանենք։ Ընտանիքի պատմությունը հուզել էր նաև Mega Toys խանութ սրահի տնօրինությանը։ Ընկերությունը երեխաների համար մեծաթիվ խաղալիքներ էր ուղարկել։ Անհամբերությունից ակտիվացած երեխաները իրար հերթ չտալով բացում էին դրանք։ Տիկնիկների գեղեցկությամբ զմայլված փոքրիկ աղջիկների ուրախությանը չափ ու սահման չկար։ Տեղեկանալով Մարիամի հղիության մասին, խանութի տնօրինությունը նաև մանկական սայլակեր նվիրել ընտանիքին։ Շնորհակալ եմ այն մարդկանց, որ իմանալով իմ վիճակը, ամուսինս որտեղ է գտնվում, միայնակ իմ ինձ կարեկից են լինում, ինձ օգնում են։ Երեխաներին անչափ ուրախացրել էին Edit Print հրատարակչության ուղարկած գեղարվեստական գրքերը։ Վերջապես բացի տականալու համար ճյուղեր հավաքելուց, երեխաները այլ զբաղմունք էլ կունենան։ Իսկ Ժաֆին արդեն կարդում էր իր սիրելի հերոսի, փոքրիկ իշխանի մասին պատմող գիրքը ու մտովի ձգտում նմանվել նրան։ Ուզում եմ մեծանամ, լավ մարդ դառնամ։
Այս անգամ բարերարների մեր բանակին էր միացել նաև նորածինների համար խնամքի միջոցների լայն տեսականիով ու շուկայում բեբինո ապրանքանիշով հայտնի Ալիար ընկերությունը։ Էկոլոգիապես մաքուր փոքրիկների նուրբ մաշկի համար նախատեսված ներկայնյութերի ձերծ բեբինոյի շամպունները, մարմնի կաթիկները ու յուղերը, որոնք կարելի է ձեռք բերել բացառապես դեղատներում, Նիկոյանների ընտանիքի 5 երեխաների համար իսկական նվեր էին։ Մարիամն ասում է, որ ամեն հեռախոսազանգից հետո երեխաների մոտ հոգեբանական դրական փոփոխություններ է նկատել, որն էլ շարունակվում է այսօր։ Նախորդ անգամ նշել էինք, որ մեր նկարահանումը համընկել էր Ժաֆիի ծննդյան օրվա հետ, ով թաքուն երազանք ուներ։ Ես ուզում եմ իմ երազանքում հեռախոս։ Մենք էլ նվիրում ենք հեռախոս։ Շնորհակալություն։ Այս ընտանիքի շտապել էին սատարել նաև Ֆրանսիայում ու Բելգիայում բնակվող մեր հայրենակիցները։ Արսենն ու Արայիկը ինչպես միշտ պատրաստակամություն հայտնեցին դրամական աջակցություն ցուցաբերել այս ընտանիքին։ Տնակում ապաստանած ընտանիքին այսօր մի շարք անակնկալներ էին սպասվում։ Նիկոյանները ավելի ուշ պիտի խոստովանեին, որ կյանքում այսքան նվերներ երբեք չեն ստացել։ Բազմոց գրուպ ընկերությունը ուղարկել էր մեծ ու հարմարավետ բազմոց, որը կարելի է նաև իբրև մահճակալ օգտագործել։ Մարիամին անասելի տրտմեցնում էր երեխաների համար քաղցրավենի գնել չկարողանալու միտքը։ Այս փաստը շատերին ներհուզել, այդ իսկ պատճառով էլ մեր մշտական գործընկերները շտապեցին լրացնել այդ բացը։ Ռուսկի բիսկվիտ ապրանքանիշով հայտնի ներմուծմամբ զբաղվող Սահակյան Փրեյդ ընկերությունը խմորեղենի իր լայն տեսականուց փոքրիկներին վայելելիք էր ուղարկել։ Երեխաների քաղցրի պահանջը հագեցնելու նախաձեռնությանը միացավ նաև մեր մշտական գործընկեր Տավուշ Սվիթ ընկերությունը, ուղարկելով հայկական անուշ գաթաներ, թխված կաբելիտներ ու փախլավաների ի-լայն ու հարուստ տեսականու բարիկները։ Ընտանիքի երեխաների համար իսկական երանություն էր նաև Միկա ընկերության արտադրած տեսականու համտեսումը։ Երեխաների թերսնման փաստը չէր վրիպել Արզնի Հոլդինգի ղեկավարության տեսադաշտից։ Ընկերությունը ուղարկել էր հավքիթ և կաթնամթերք։ Ընտանիքին ցուցաբերված աջակցությունը նաև դրամական էր։ Պահածոների այս տեսականին, որը կապահովի Նիկոյանների ձմռան պաշարը, ուղարկել էր Արցախի համը սոցիալական նախաձեռնության տնօրինությունը։ Մարիամը մեծ ուրախությամբ ընդունեց Mr. Jean տնտեսական ապրանքներ արտադրող ընկերության օժանդակությունը։ Ընկերությունը ապահովեց տան անհրաժեշտ մաքրող միջոցների, հիգիենայի պարագաների մի քանի ամսվա պաշար, ընտանիքին օգնեց նաև դրամով։ Շուկայում հայտնի ու մեծ ճանաչում ունեցող Նարինե Մածուն ընկերությունը ուղարկել էր մրգային տարբեր համերի դիետիկ ու անարյատ կաթից պատրաստված իր բազմազան տեսականին։ Ընտանիքը կուտակած պարտքերի հաշիվն արդեն կորցրել էր, իրենց դրամական աջակցությամբ այս մեծ բեռը թոթափելուն կոժանդակեն կօգնեն ազատվել Երևան Սիթի սուպերմարկետի ցանցը ու ցանցերի աշխարհընկերությունը։ Նիկոյանների կյանքը փոքրիշատ է թեթևացնելու նպատակով օգնության հասավ Շենգավիթ վարչական շրջանի ղեկավարությունը։ Ընտանիքի հորը պայմանագրային զինծառայող ծառուկին տունգալու օրերին աշխատանքով ապահովելու պատրաստակամություն հայտնելով։ Ընտանիքը մշտապես գտնվում է Շենգավիթ վարչական շրջանի աշխատակազմի ուշադրության ներքո։ Մեդինը 11 օնլայն դեղատան տնօրինությունը ուղարկել էր առաջին անհրաժեշտության դեղամիջոցներ, իսկ երեխաների համար հիգիենայի պարագաներ։ AGH Dental կլինիկայի ղեկավարությունն էլ պատրաստ է հարկ եղած դեպքում անվճար բուժել ընտանիքի անդամների ատամները։ Սննդամթերքի խնդիրը լուծեցին մեր մշտական գործընկերները։ Սանֆուդ ընկերությունը բացի սեփական արտադրանքի խմորիչներից, սպրեդից ու յուղերից, իր նոր տեսականուց նաև մայոնեզ ու կետչուպ էր ուղարկել։ Մենք էլ շնորհակալ ենք Լեգարա բեռնափոխադրում իրականացնող ընկերությանը, մեր հովանավորների նվերները մեզ հետ միասին տեղ հասցնելու համար։ Դժվար է նկարագրելը, թե ինչ ջերմ զգացողություններով ու հանգիստ խղճով ենք հեռանում Մարիամի տնակից։ Եվս մեկ ընտանիք ստացավ նոր ու լուսավոր ապագա ունենալու հնարավորություն։ Ծայրահեղ դժվար ու անելանելի իրավիճակներ բոլորիս կյանքում է լինում են։ Կարևորը այդ դժվար ճանապարհը պատվով հաղթահարելն է։ Համապատասխան դասեր քաղելը ու դեպի նոր կյանք մեկ քայլ առաջ անելը։ Հիմա արդեն 4-ամյա Ալեքսը վառարանի համար ճյուղեր հավաքելու փոխարեն օրան գնալու համար պայուսակն է դասավորում։ Մարիամն էլ իր նոր թեյնիկով հյուրերին թեյ է հյուրասիրում։ Քնարիկ Պետրոսյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։